Հարգելի հայրենակիցներ, հարգելի հայ ժողովուրդ, ես Արման Սարգսյանս ներկայացնում եմ Քոչարի ազգային վերածնունդ եւ ազգի զարթոնք կուսակցությունը։ Ցուցակում ես համար 5-ն եմ։ Այսօր Հայաստանը կանգնած է ընտրության առաջ։ Տարիներ շարունակ մեզ խոստացել են շատերը, բայց ժողովուրդը սպասում է ոչ թե խոսքերի, այլ գործի։ Ժամանակն է ընտրելու նոր ուժ, որը հայամետ է, արդար է, վճռական է։ Ժամանակն է ընտրելու նոր ճանապարհ։ Ժամանակն է ընտրելու Քոչարի կուսակցությունը։ Մենք գալիս ենք ոչ թե պաշտոնների համար, այլ ժողովրդի արժանապատիվ կյանքի համար։ Մենք ասում ենք. արդարություն առանց ընտրովի օրենքների, ուժեղ տնտեսություն առանց կոռուպցիայի, անվտանգ հայրենիք առանց վախի, պետություն, որտեղ մարդը արժեք է։ Մենք հավատում ենք, որ Հայաստանը կարող է լինել ուժեղ, զարգացած, հպարտ պետություն, որտեղ երիտասարդը չի լքում երկիրը, որտեղ աշխատող մարդը ապրում է արժանապատիվ, որտեղ թոշակառուն հարգված է, որտեղ ընտանիքը պաշտպանված է։ 9-ը պարզապես թիվ չէ։ 9-ը ամբողջության, ավարտի և նոր սկզբի թիվն է։ 9-ը հաղթանակի թիվն է։ 9-ը ժողովրդի վստահության թիվն է։ Եթե ուզում ես փոփոխություն, քվեարկիր խիզախության օգտին։ Եթե ուզում ես արդարություն, քվեարկիր ժողովրդի ուժի օգտին։ Եթե ուզում ես հայկական պետականություն, քվեարկիր Քոչարի կուսակցության օգտին։ Քոչարի կուսակցություն, համար 9, քո ձայնը հանուն վաղվա Հայաստան։